Քաղաքային իշխանության նոր ղեկավարի 1 երամսյակից ավելի աշխատանքային օրերը հագեցած էին Ստեփանակերտի առաջ ծառացած հրատապ խնդիրների լուծմանը վերաբերող որոշումների ընդունմամբ, քաղաքապետարանի գործունեության առաջնահերթությունների հստակեցմամբ և քաղաքային տնտեսության կառավարման համար ռազմավարական ծրագրերի մշակումներով։ Տեղական ինքնակառավարման առանձնահատկությունները Ստեփանակերտ քաղաքում, այսպիսի օրենքի նախագիծ է մշակվում և նախաձեռնությունը հիմնական քաղաքապետարանին է, այս օրենքի ընդունումից հետո որոշակի համակարգային կանոններ հաստատել, որպեսզի կարգ ու կանոնը պահպանենք մեր քաղաքում։ Նոր քաղաքապետի համար գերակայություն է Ստեփանակերտու կարծիքը, պետք է փոխվի ամեն բան՝ իշխա Ստեփանակերտի եւ Ստեփանակերտում։ Մենք իրավունք ունենք այսօր փոշիացնել այն գումարները, որ տրամադրում են մենք հավաքագրում ենք կամ պետական բյուջեի կողմից տրամադրում։ Ամեն մի դրամը, ամեն մի լումա պիտի ծառայի իր նպատակին, որտեղ մեզ ահագին խնդիրներ ունենք լուծելու։ Եվ դրա այդ կապակցությամբ ես շատ կարևոր եմ համարել, որպեսզի վերահսկողության ծառայություն լինի, որը պետք է վերահսկի մեր քաղաքապետարանի կառուցվածքային ստորաբաժանումների ամենօրյա գործունեությունը և կոնկրետ այն հանձնարարականները, որ քաղաքապետը կամ ավագանի որոշումները պիտի տանք մեր հիմնադրությունի կամ կոնկրետ անձնանց այս կամ այն հարցերի լուծման ուղղությամբ։ Քաղաքային համայնքի կառավարման նոր արարությունները նշանավորվեցին նաև Ստեփանակերտի քաղաքապետարանի վեբկայքի քաղաքապետի կայքեջի շնորհանդեսով։ IT ոլորտի նորությունները քաղաքապետարանում էլեկտրոնային կառավարման սպասված ու նախադեպչ ունեցող իրադարձություններից են։ Քաղաքապետարանի աշխատանքների թափանցիկության հարցներ, որ ես պարտադիր որոշեցի, որ մենք անհապաղ պիտի բացենք քաղաքապետարանը, պիտի ունենա իր կայքեջը, քաղաքապետարանի կայքեջի շնորհանդեսը, որի միջոցով կարող ենք հասարակության հետ կապերի մակարդակ ավելի բարձր մակարդակի հասնել։ Այսուհետ լրագրողներն ու ստեփանակերցիները հուզող հարցերի, նաև քաղաքային իշխանության ու ավականու անդամների կողմից ընդունած ամեն մի որոշմանը կարող են ծանոթանալ 3w.stepanakert.am հասցեով։ Ստեփանակերտի կառավարման նոր մոդելը թափանցիկության նորալիք է ենթադրելու, իսկ քաղաքային նոր իշխանության որդե գրած միասին հանուն Ստեփանակերտի կարգախոսը բարեկարգ ու նորոգ Ստեփանակերտ։